Անկախ տարադրամի փոխարժեքից եւ շուկայական ցնցումներից կերամ ամառացի սալիկների գները չթանկացան։ Ինչու՞։ Մեզ հաճելի է լինել հասանելի գնորդների համար։ Մեզ համար կարևոր է, որ գնորդի ճաշակը եւ հնարավորությունը այստեղ կարող են համընկնել։ Համեցեք կերամ ամառացի եւ կատարեք ընտրություն մեր բազմաոչ տեսականուց։ Սալիկների գները սկսած 4400 դրամից, օգտվեք նաեւ սեղճային ճկուն համակարգից։ Կայունություն եւ անփոփոխ որակ աշխարհի շուրջը կերամ ամառացի հետ։ Ընդմիջում է, ի՞նչ եք ուտելու։ Ես խորոված եմ ուզում։ Ես այնքան սոված եմ, որ մի ամբողջ հավի գրիլ կուտեի։ Ես գրիլ իշխան կուտեի։ Հավի դոշ գրիլի մեջ։ Ես խորովածով բրդուճ։ Grill Express-ը հնարավորություն է ընձեռում նաև պատվիրել գրիլներ արտերկրից Հայաստան։ Դուք աշխատեք, իսկ մենք կրակենք համեղ ընդմիջում ձեզ համար։ Ճահրին վարիր, վարիր, ինչպես աղբյուր վարարիր, դու սիրտնի գորբոքրով արիր, և թող մուտն այս անդարձ մարի, շուտ միայն սիրո թևով արի, դու դարձիր ու կիրայր ող փոքուս, և մի խոյանքնով, իմ մի անդարոտ մի ագլուս, երկրին մի մորանա դու մի հերանա։ Սխալ քայլ չանես, դու էլ շատ հեշտությամբ կարող ես հայտնվել ճաղերի հետևում։ Ես ավելի քան վստահ եմ, որ Արփին է այդ տղային սպանել։ Ուղղակի ոչ մեկի չեմ կարողանում ոչինչ ասել, Ռուբենը ինձ թույլ չի տալու։ Ինչ ապատա։ Վանիկը չկա։ Պոստը չկա։ Ինչա ծառայությունը թողել ու դուս եկել։ Հենց իմացելա Լիլին տեսել են, զենքը վերցե թռելա շենքից։ Ինչ իրավունքով։ Ես այստեղ եմ, որ ձեզ պաշտպանեմ։ Շնորհակալ եմ։ Ուզում եք ասել, որ դուք մնալու եք իմ տանը։ Այո, եթե դեմ չեք եւ թույլ կտաք, ես մի որոշ ժամանակ կմնամ ձեր տանը։ Հասմիկ, ուրախ եմ, որ վերադարձել ես։ Ես։ Իսկ ասես, գիշերն ի՞նչ խնդիր ա եղել։ Ինչ խնդիր, Անուշ, ոչ մի խնդիր էլ չի եղել։ Դե չգիտեմ, ի՞նչ ա եղել, որ Արփիի հետ տանը չեք գիշերել։ Գուցե դու տանը չես գիշերել, Անուշ։ Ճիշտ է, ես տանը չեմ գիշերել, որովհետև ընկերուհուս մոտ էի, ով ծանր հիվանդ է։ Բայց ինչի՞ց ենթադրեցիր, որ մենք տանը չենք եղել։ Հասմիկ, որտեղ է Արփին։ Ընկերուհու տանն է։ Ընկերուհու։ Ինչի՞ ես զարմանում։ Քեզնից թույլտվություն չի վերցրել դրա համար։ Մի անհանգստացիր, նա իր մորից թույլտվություն վերցրել, Անուշ։ Ընկերուհուդ ունի չի գնացել։ Անուշ, իսկ դու ով ես, որ ես քեզ հաշիվ տամ, հա՞։ Էդպես ենք հարմար գտել, էդպես ենք արել։ Ես իրավունք ունեմ իմանալու, որտեղ է Արփին, որովհետև եթե չես մոռացել, Արփին իմ աղջիկն է։ Արփին ընկերուհու հետ ամառանոցում է։ Որոշել են մի քանի օր հանգստանան, ուրիշ։ Ես քեզ չեմ հավատում, Հասմիկ։ Ավելի վատ քեզ համար։ Իսկ հեռախոսին ինչի չի պատասխանում։ Քույրիմ հարազատ, ես շատ հոգնած եմ եւ կարիք ունեմ հանգստի, թույլ կտաս գնալ։ Վստահ ես, որ ոչինչ չես թաքցնում։ Աստվածիմ, իսկ ինչ ունեմ թաքցնելու, Անուշ։ Արփին գնացել է հանգստանալու, որովհետեւ վերջերս երեխուս կյանքում շատ մեծ ստրես է տեղի ունեցել։ Նա հանգստի կարիք ունի։ Գիտես, ես մտածում էի, որ որպես իսկական մայր դու նրա համար կանհանգստանաս։ Բայց չէ, ոնց տեսնում եմ քեզ, բացի քեզնից ուրիշ ոչ ոք հետաքրքիր չի։ Դրա համար էլ ստիպած ես եմ զբաղվում Արփիով։ Ուրիշ։ Հասմիկ, հերիքա, անիմաստ բաներ խոսես։ Շատ տարօրինակ է, որ հոր հայտնվելուց հետո Արփին հանկարծակի որոշեց գնալ հանգստանալու։ Դե հիմա այդպես ստացվեց։ Եթե ուրիշ հարցեր չունես, ես գնամ։ Ուզում եմ ցնցող ընդունել։ Քո ոչ մի խոսքին չեմ հավատում, Հասմիկ։
ինչպես միշտ։ Բայց ես կպարզեմ որտեղ է արփին։ Սպիտի դուրս գամ այստեղից։ Ինչ գնով ուզում ալինի, պիտի դուրս գամ։ Չպետք է ունենի մեղքն իր վրա վերցնի, չէ։ Ամոշուր ես գոնե դու գայր ինձ այստեղից դուրս հաներ։ Ես հասմիկի ոչ մի հեքիաթի չեմ հավատում, բայց չեմ պատկերացնում ինչ պետք է եղած լինի, ուր է տարել արփին։ Կարող է ճիշտ ասում։ Չէ, չէ, Անուշ, մի տեսակ չեմ հավատում։ Ցավոք դու ճիշտ ես։ Անուշ, Հասմիկը ինչ-որ պլաններ ա գծել։ Հիմա ինչ պետք է լինի։ Անուշ, ինքը գիտի, որ իր օրերը այս տանը հաշված են։ Բաբկենը գա տնից դուրս է հանելու։ Ու ինձ թվում է արդին թաքցրել է։ Դե երևի ուզում է հիմա այլ է ձևով կաշին փրկի։ Հավատս չի գալիս։ Ահա որը։ Չնայած Հասմիկից ամեն ինչ էր պետք է սպասել։ Ինքովս ուրիշ բան չի անցնում։ Ես էլ չգիտեմ ինչ մտածել, չգիտեմ ինչ ա պետք անել։ Անուշ, համոզի թող ասի։ Չեմ ուզում հիմա ամեն ինչ բարդացնել, դրանից կարող է արփին տուժի։ Հետ էլ ես է ճիշտ ասում, բա ինչ ենք անելու, չգիտեմ ինչ անել։ Ես էլ չգիտեմ, Ռայա, մտքովս ոչ մի բան չի անցնում։ Բայց ես պետք է արփին գտնեմ, ամեն ինչ պետք է անել, որ գտնել արփին։ Լավ, Ռայա, ես հիմա պետք է դուրս գամ, գնամ ակնվեմ։ Անուշ, գնում ես, Անուշ, ինձ մենակ մի թողելի, Հասմիկի հետ չեմ ուզում մենակ մնալ, ով էդ Լուսինեն էլ գործից ազատվելու ժամանակ գտավ։ Ինչ անեմ, Ռայա ջան, պետք է համբերես։ Լավ ես դուրս գամ, պետք է անպայման Սոնային տեսնեմ, որ ինչ-որ բան պատահի, անպայման զանգի բջայինիս։ Լավ, Սոնջան, ինչ լացել, դա ամբողջ գիշեր չեմ քնել, երևի դրանից էլ աչքերս կար մնացել։ Սոկրատ, դու ամեն ինչ գիտես, չէ՞։ Ինչ մի ամիտն է, քեզ ոչ ոք չի կարող խաբել, հատկապես ես։ Դու լավ գիտես ինչ ա կատարվում իմ հետ։ Կներես, ես չեմ ուզում քեզ մենակ թողնեմ, ամեն օր աղոթում եմ, որ Աստված մի հրաշք գործի ու ես քեզ մենակ չթողնեմ։ Ոչ մի բան մի ասա, առանցն էլ տեսնում եմ վիճակդ, անզորությունից չգիտես ինչ անես։ Սոն, ես իմ կյանքում ընկան մեղք եմ գործել, ու երևի դրա համար էլ եմ պատասխան եմ տալիս։ Սոկրատ, զգում եմ, որ քեզ ինչ-որ բան տանջում է, որ ինչ-որ բան կա ներսումդ,
Անչես կարողանում ազատվել այդ ցավից։ Գուցեսն։ Գուցե։ Սոկրատ, ինձ քիչ ժամանակ ամնացել։ Ինչ կա ներսումդ։ Ասա ինձ։ Սոկրատ, ես այն մարդն եմ, որ ամենաշատն է քեզ սիրել։ Ամենաշատը կների քեզ։ Խնդրում եմ, ասա, ինչ ես թաքցնում։ Ծուն, ես իմ կյանքն արդեն ավարտած եմ համարում։ Եթե մեկն ուրիշ լիներ իմ տեղը, հիմա վաղուց զենքը դրել էր քիմքին ու կրակել էր առանց մտածելու։ Բայց ես այդքան ուշ չունեմ, չունեմ այդքան ուշ սո։ Կյանքումս ընկեր չունեցա, կյանքումս մի նորմալ բարեկամ չունեցա, ամբողջ կյանքս ակցավ ամի իմաստ, իսկ հիմա այդ ամեն ինչ հետ բերել է արդեն ուշը, շատ ուշը։ Հասկացի Սոն, ես արդեն հոգնել եմ, հասկանում ես, հոգնել եմ զղջալու իմ գործած մեղքերի համար։ Սոկրատ, Սոկրատ, դու ինձ արդեն վախեցնում ես, ինձ քիչ ժամանակ ամնացել, խնդրում եմ, ինձ պատմի։ Ես գնալու եմ, ու քո բոլոր գաղտնիքները ինձ հետ կտանեմ, Սոկրատ։ Լավ, Սոնջան, լավ, ես ես կպատմեմ, կպատմեմ ամբողջ ճշմարտություն։ Մեջ տեսնել։ Ես իմ ասելիքն արդեն ասել եմ։ Ես հիմա դուրս եմ գալիս։ Ուզում եմ, երբ վերադառնամ, այստեղ քեզ չտեսնեմ, պարզա՞ն։ Ու չհամարձակվես անգամ մի ասեղ գողանալ ես տանից, Ռայա։ Չնայած գիտես, մեծ ուրախություն պարգևած կլինես ինձ։ Գողության համար քեզ անմիջապես ոստիկանություն կտանեմ։ Ինձ տեսնես, ոչինչ պետք չի։ Հա, ես կգնամ, ի դեպ, այնց բաբկեն ասի, ես կգնամ։ Համոթ է անամոթն ես, Հարայա։ Ամուսնուդ մահից հետո լավ է տաքուկ անկյուն ես գտել տանս մեջ։ Իսկ չէի՞ դու էլ ես բաբկենի սիրում ուներից, հա՞։ Չհամարձակվես, լսում ես ինձ քորիդ համեմատել։ Դու ո՞նց ես համարձակվում, ես հիմա քեզ կխեղդեմ, Ռայա։ Ես ես սովորի ճահերի հետելու, հա՞, բա ու՞ր մնաց իմ ճանաչած բարձր աշխարհիկ տիկին Հասմիկը, հա՞։ Մյուս անգամ ձեռքերը չերկարացնես, եղավ։ Դու գիտես ով ես, դու ողորմելիի մեկն ես, որ ամբողջ կյանքում ուրիշների հաշվին է ապրել։ Անմիջապես դուրս արի տանից ես, թե չէ ես ոստիկանություն կզանգեմ։ Զանգի ում ես սպասում։ Ճանամոթն ես, դուրս արի տանից ես, Ռայա, դուրս արի։ Նա ոչ մի տեղ չի գնա։ Բապկեն, ստեղ միակ մարդով պիտի գնա ես տնից, այդ դու ես Հասմիկ։ Ես համարձակում հետս սենց վարվել են էլ ես հես անամոթի մոտ։ Հասմիկ, ես իմա քոյդ լրիվ լուրջ եմ խոսում, այլևս դեմքը չեմ ուզում տեսնեմ։ Բապկեն, ինչ ուրախ եմ, որ եկար, լավ ես։ Հա, Ռայա ջան, հիանալի է։
Եթե քո Անուշի լինի այս ալպիստերն ուշադրություն չլիներ, ես չէի կարող վերադառնալ այս տուն։ Գիտեմ։ Ես շատ սխալներ եմ գործել։ Պահեքը, որ կյանքովս էի վճարել այդ սխալներից համար։ Բայց դուք ինձ փրկեցիք, նորից վստահություն ներշնչեցիք։ Ես հիմա պատրաստ եմ վերականգնել այն ամենը, ինչ իմ ձեռքով կործանել եմ։ 10 ես իրերդ հավաքես ու գնաս ես տնից։ Ինչ? 10 Հասմիկ, 10 եթե իրերդ չհավաքես ու չգնաս, ես ինքս ուժով քեզ կհանեմ։ Դու նման բան չես անի։ Հորս ինքնասպանությունից հետո Սոն իմ կյանքում ամեն ինչ փոխվեց։ Գիտեմ, դու պատմել ես ինձ այդ մասին։ Ես մորս հետ ականատես եղա, թե ոնց են մեզանից խլում մեր ամբողջ ունեցվածքը, թե ոնց են քամուն տալիս հորս քրտինքով ձեռք բերված։ Իսկ ամենասարսափելին գիտես որն էր, որ իմ աչքի առաջ իմ մայրը հալվում էր, որ աչքիս առաջ մարում էր, ու ես ոչ մի բան չէի կարող անել, ոչ մի բան։ Իմ միակ ընկերը դարավ մենակությունը, ու ես ատելությամբ լցվեցի Էմմայի ընտանիքի հանդեպ։ Սոկրատ, այդ ամեն ինչի մասին դու ինձ արդեն պատմել ես։ Ես ուրիշ բան եմ ուզում իմանալ, ու դու լավ գիտես, թե ինչ։ Սան, գիտես ինչքան դժվար է մոռանալ այն հանցագործությունները, այն գողությունները, որ ես արել եմ փող հայթայթելու համար, այս կյանքում հաստատվելու համար։ Բայց դու սովորել ես, ուսում ես ստացել, նշանակում է, որ այդքան էլ վատը չես եղել։ Սոն, էդ էլ նպատակային եղել։ Ես չէի ուզում ոչ մի բանով զիջեի Էմմայի տղեկին, ու ես անցա իրանց մոտ աշխատանքի։ Այդ շատ լավ հնարավորություն էր, որպեսզի ես իմ վրեժը իրագործեի։ Դու շատ լավ գիտես, թե ես ոնց էի ատում այդ ընտանիքը։ Սոկրատ, փայլակի սպանության օրը ինչ ա եղել, դու դրա մասին չես խոսում։ Սոն, ես այդ օրը գործել եմ իմ կյանքում ամենամեծ մեղքը։ Սոկրատ, ինչ ա եղել այդ օրը, ինչ ա եղել Անուշի հետ, մենակ դու գիտես դրա մասին, ասա, խնդրում եմ։ Սոն, եթե ես քեզ պատմեմ այդ մասին, դու ինձ կատես։ Արդեն բավական ուշ ա քեզ ատելու համար։ Ես ուզում եմ կյանքիս հրաժեշտ տալուց առաջ համոզված լինեմ, որ այն մարդը, ում սիրեցի ամբողջ սրտովս, մինչև վերջ հավատաց ու վստահեց ինձ։ Դու որ վախկոտի նման թողեցիր ու հեռացար, դու որ լքեցիր ընտանիքդ, դու որ դավաճանեցիր ինձ Բաբկեն, դու փոխանակ համաչես աչկերիս մեջ նայել եկել ես ու ինձ ուզում ես տանից դուրս անել, հա՞։ Հասմիկ, անգամ ավել բար չեմ ուզում հետդ փոխանակել, ընդամենը փորձում եմ հանգիստ մարդկային ձևով քեզ ասեմ, գնա ես տնից։ Իմացի, որ դու ես մեղավոր, որ մեր ընտանիքը քանդվեց Բաբկեն,
Այս քանց հետո եկել ես ու ինչ-որ բաներ ես ինձ պահանջում, դու իրավունք չունես! Ռայա, Արփին որտեղ է? Ու դու ինձ արհամարում ես, հա բաբկե? Ուրեմն իմացիր, որ ես եմ քեզ տանից դուրս հանում, ինձ ու Արփին բախտիկը մաճույքին թողնելու համար. Ռայա, ես քեզ հարց տվեցի, Արփին տանը չի? Չէ, տանը չի բաբկե. Ավելի լավ, չի լսի ինչ եմ ասելու իր մորը. Քո կարծիքով նա չգիտի, թե դու ով ես, այ հարբեցող։ Ռայա, մեզ մենակ թող։ Հա, իհարկե, բայց… Չհամարձակվես, չհամարձակվես! Դե Լիլին, Լիլին իմացել էր, որ փայլակն ուզում է իրանից բաժանվի ու որոշել էր, որ սպանի իրան։ Դե ինձ էլ առաջարկեց, որ համագործակցեմ իրա հետ։ Իմ համար էլ շատ լավ առիթ էր, որ վրեժը զլուծեի։ Ու ես չմերժեցի։ Ասեմ քեզ ավելին, ես դարձա Լիլիի սիրեկանը։ Չէ, հիմա հաստատ չեմ խանդի, դենց մի նայի, պատմի հետո ինչ եղավ։ Դե ժամանակի ընթացքում ես հասկացա, թե ինչ տիպն է Լիլին, նրան վստահել չէր կարելի, ու ես որոշեցի իրա դեմ ապացույցներ հավաքել։ Բայց ինչի չէ իր վստահում, Լիլին քո սիրուհին էր, դուք երկուսդ էլ նույն նպատակները ունեիք։ Դե փայլակը որոշել էր, բաժանվելուց հետո Լիլին հոգեբուժարան ուղարկի, որովհետև Լիլին կլխի հետ պրոբլեմներ ուներ, ու այդ ամեն ինչը հետո ապացուցվեց, ու դրա համար էլ ես որոշեցի, որ փայլակի սպանության պահը պետք է նկարեմ։ Հետո? Դե հետո ես գիտեի, թե հետ օրը դեռ ինչ է կատարվելու, հարվածությունը շատ մեծ էր, ես էլ լավ խմած էի, դե հետո փայլակ այդ երեխու հետ մտավ սենյակ։ Այդ երեխան էլ անուշն էր։ Լսի, Սոն, մի էլ հարցեր դու են մասին, ինչի մասին, որ դու շատ լավ գիտես, առանց հետ էլ իմ համար շատ դժվարը, հա, այդ երեխեն անուշն էր, ու ինքն էլ փայլակի նման թմրանյութերի ազդեցության տակ էր։ Ուրեմն, դու ես բնապարել Անուշին, ես կասկացում էի, բայց վախենում էի հավատալ, դրա համար Անուշին ազատեց իր բանտից, ու այդքան հարստություն նվիրեց իր նրան։ Հիղջը դեր տանջում, պաստոր է։ Ես գիտեի, որ դու ես ամեն ինչի մանանց հետ ու ինձ կսկսես ատել։ Չեմ հատում, էլ ատելու համար ժամանակ չկա։ Իմ սերը քո հանդեպ ենքան շատ է, որ ատելու համար տեղ չկա։ Գիտես, Սոն, ես ոչ միայն ցավ եմ ապրում Անուշին այդքան վնաս պատճառելու համար,
այլ նաև իմ սխալ ապրած կյանքի համար։ Սոկրատ, եթե դու ես բռնապարել Անուշին, ուրեմն Արփին քո աղջիկն է։ Շատ կուզեի քեզ մի լավ դաս տայ, բայց այդ քո համար շատ կլինի։ Դու իրավունք չունես ինձ ոչ մի բանում մեղադրես, Հասմիկ։ Այն օրվանից, ինչ դու ինձ ամենավերջի անբարոյականի պես խաբեցիր, ասեցիր, որ Արփին իմ աղջիկն է, դու ոչ մի իրավունք չունես, հասկանում ես, ոչ մի իրավունք չունես ես տանը։ Մապկեն, ես… Լրի, մի խաբի, ես մենակ ուզում եմ իմանամ ով Արփի հայրը, բայց չմտածես, որ խանդում եմ, դու ինձ էլ ոչ մի ձև չես հետաքրքրում, ես այդ իմ աղջիկը համար եմ անում, ուզում եմ իմանամ հրեշտակին ով է կյանք տվել։ Ում հետ ես ինձ դավաճանել, ում հետ, ասա դրա անունը, Արփին գիտի նրա մասին։ Արփին միայն գիտի, որ դու չես նրա հայրը, Պապկեն, բայց նա քեզ է իր իսկական հայր համարում, դու ես նրան պահել մեծացրել, խնդրում եմ քեզ, արի չփորփրենք անցյալը, դրանից ոչ մեկից լավ չի լինելու։ Հասմիկ, ես պիտի իմանամ ու իրավունք ունեմ իմանալու։ Ինչի համար, որ էլ ավելի տարապես, որ մի օր էլ Արփին իմանա ու տանջվի, հա, չես հոգնել մեր կյանքը դառնացնելուց, Պապկեն, մինչև ուր ես ուզում հասնել։ Հասմիկ, ես քո մութ անցյալից ամեն ինչ պիտի իմանամ, ամեն ինչ։ Չկա ոչ մի անցյալ, Պապկեն, չկա ոչ մի հայր, Պապկեն, դա իմ կյանքն է եղել, իմ, ու ես չեմ պատրաստվում դրա մասին որևէ մեկի հետ խոսել։ Արդեն միայն քոնը չի, Հասմիկ, վերջ, արդեն պիտի պատմես, հասկանում ես, պատմի։ Եթե ես չեմ ուզում դրա մասին խոսել, Պապկեն, ոչ մեկից չի ստիպի, նույնիսկ դու։ Հասմիկ, եթե ոչ ես, ապա Արփին իրավունք ունի իմանալու։ Չես վախենում, որ իմանալուց հետո այդ իսկական հորն ավելի շատ կսիրի, քան քեզ։ Հասմիկ, եթե կա ինչ-որ մեկով վախենում է ճշմարտությունից, այդ դու ես, դու ես միշտ բոլորին խաբել։ Հա, ես խաբել եմ, բայց դա արել եմ ընտանիքս պաշտպանելու համար, դա արել եմ, որպեսզի ձեզ ցավ չպատճառեմ, Պապկեն։ Չէ, Հասմիկ, դու խաբել ես, որ դրության տերը լինես, դու բացի քեզանից ուրիշ ոչ մեկի մասին չես մտածել, Հասմիկ, վերջ, հերիքա, պատմի։ Դու ինչ գիտես իմ կյանքի մասին, հա, դու պատկերացում անգամ չունես, թե ես ինչ կյանք եմ ունեցել, Պապկեն, ես քեզ սիրել եմ դեռ 15 տարի առաջ, երբ հայտնվեցիր մեր խղճուկ գյուղում, Պապկեն, ես քեզ մի անգամից սիրահարվեցի, դու ինձ այնքան լավ ես վերաբերվել, դու ինձ գեղեցիկ կյանք խոստացար, Պապկեն, գլուխս երազանքներով լցրեցիր։ Հասմիկ, ես էլ քեզ եմ սիրել, բայց… Դու ինչ գիտես, թե ինչ ա սիրել, ինչ գիտես, հետ ես եմ քեզ սիրել, Պապկեն, ես եմ իմ ամբողջ կյանքը քեզ նվիրել։ Սիրել ես, ու սիրելով դավաճանել։ Դու ինձ երբեք էլ չես հասկանա։ Ով է եղել այդ տղամարդը, Հասմիկ։ Ինձ ոչ ոք քեզ նման չի համբուրել, Պապկեն։ Հասմիկ… Ոչ ոք քեզ նման չի սիրել։ Մի երկարացրու, Հասմիկ, անունը ասա։ Ուզում եմ, որ կյանքիցս վերջնականապես անհետանաս։ Արփի հետ ես ինքս կխոսեմ, դու երբ ցանկանաս կարող ես գաս իրեն տեսնել, մենակ… Իրերդ շուտ հավաքի ու գնա այստեղից, ինչ ուզում ես հետդ վերցրու, մենակ գնա։ Ուզում եմ գնաս ես տնից, երեսդ էլ չեմ ուզում տեսնեմ։ Ես պակված եմ, ես տեղ օգնել։
կապվում էին կյանքի հետ։ Ինչի ասեպական մայրս իմ հետ նման կերպ վարվում։ Կժվելա ինչա չեմ հասկանում։ Ես սրան ուրիշ բացատրություն չեմ կարող տալ։ Չէ։ Աստված իմ էստեղից մի ելք պիտի լինի դուրս գալու համար։ Մենք խանութ որքես համար քո ճաշակով սիրում շորիկներ առնենք։ Մամ, լուրջ ես ասում, չեմ հավատում։ Ես միշտ լուրջ եմ խոսում։ Մամ, դու աշխարհի ամենալավ մաման ես։ Պաշտում եմ քեզ։ Ես Հասմիկին տնից հանել։ Ինչի էտ ամեն ինչը նման էր կատակի, Ռայա։ Հասմիկը հենց էսօր կգնա այս տնից։ Ուղղակի չեմ ուզենա, որ Արփին ուրիշը պատմի էս ամեն ինչի մասին։ Ես ինքս կխոսեմ Արփի հետ։ Հա, Արփին մորը շատ է սիրում, բայց
Պիտի հարմարվի իր վիճակի հետ։ Նախարդին ոչինչ չի իմանա, առաջի օրը ինձ չես ճանաչում։ Երկրորդն էլ ինձ թվում է Արփին մի քանի օր տանը չի լինի։ Ինչի, ուր է գնացել։ Հասմիկ ասում է, ընկերու հետ գնացել են իրենց ամառանոց, իբր Արփին ուզել է հանգստանալ։ Ինչ որ հավատս չի գալիս։ Արփին առանց ինձ ասելու գնացել է հանգստանալու։ Հա, ես ու Անուշն էլ տենց մտածեցինք, մի տեսակ տարօրինակ է, որ Արփին հենց հիմա ուզել է հանգստանալ։ Մանավանդ քեզ տեսնելուց հետո, բայց դե Հասմիկն է տենց ասում, ինչ ասեմ։ Չնայած, մենք ուզե բարին էլ դա է, երբ Արփին կգա արդեն ամեն ինչ խաղաղված կլինի։ Հիմա իմ համար ավելի կարևորը ժամ առաջ Հասմիկին կյանքիցս ջնջելու։ Ռայա, գնա օգնի թող իրերը շուտ հավաքի, ինչքան շուտ ինքը ստեղից գնա, այդքան մեր համար ավելի լավ։ Ալո, ես եմ, Բաբկենը։ Բաբկեն, դու ես, չես սպասում քո զանգին։ Զանգել եմ բացատրություն տամ իմ հետ, հանկարծակի անհետանալու համար։ Դեմ չես։ Կարիք չկա։ Մի նեղվի, դու մեղավոր չես աղջկա տարարքի համար։ Կարան նանա հետ խոսեմ։ Որպես մայր կխնդրեի, որ նման բան չանես։ Հիմա նանան ուրիշ կյանքով է ապրում, ամուսնացել է ու ե… կներես, բայց լավ կլինի, որ նանայի հետ չխոսես։ Եթե տանը չի, իրան ասա, որ ես հետո էլի կզանգեմ։ Բաբկեն, լսի, Բաբկեն… Ժամանակն ամեն բան իրա տեղը դնելու։ Դե ինչ, դե սկզվունցա, ես չեմ գայթակում։ Դու սպասի, մաման տանն ա։ Ի ուրախություն մեզ, մաման տանը չի, հիմա միասին կպարկենք, ու… Տիկո։ Չես գնում Մկոյի մոտ, համբերի սիրուն անամ գնամ, աչկիս ես որ հսկիչին ասեմ մեզ առանձին սենյակ տա։ Իո, ինձը։ Դու էսօր հետաքրքիր որ կունենաս իմ հետ։ Հալո։ Ապորինի զենք զինամթեր կարևտրով զբաղվող մեկինյան սպանել։ Այ դիդի, շրջափակեք տարածքը։ Ոչ մեկ չի ճանաչի Լենին, իսկ ով որ ճանաչի, շատ կփոշմանի։ Ցավոք սրտի Լիլին նորից ազատության մեջ են ու արդեն քաղաքը ասել։ Աստված, իների մղձավանջի մեջ են գտնվել։ Ես ուզում եմ, որ դու ինձ ներեսուն, հասկացի։ Անուշի հետ խոսի, եթե Անուշը քեզ ների, ես էլ կներեմ։